Բարև ձեզ, այսօր ապրիլի 24-ն է հայոց ցեղասպանության 106-րդ տարելիցը։ Ցեղասպանության միջազգային ճանաչման և Օսմանյան կայսրության ժամանակաշրջանի բացառիկ արխիվային նյութերի մասին այժմ կզրուցենք արտաքին գործերի նախարարության սահմանակից երկրների վարչության պետ Արսեն Ավագյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ավագյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Ավագյան, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը մշտապես եղել է մեր երկրի արտաքին քաղաքականության գերակայություններից մեկը։ Այսօր ինչ քայլեր են արվում այդ ուղղությամբ։ Հայաստանը ակտիվ ջանքեր է գործադրում տարբեր երկրներում, տարբեր մակարդակներում, որպեսզի հասնի հայոց ցեղասպանության ճանաչմանը, դա դիտարկելով նաև համամարտկային մեսաժը, քանի որ հայտնի է, որ ցեղասպանությանը չճանաչելը, չդատապարտելը բերում է այդ հանցագործության կրկնությանը։ Եվ հայոց ցեղասպանության հետ կապված շատ իրավացի նշում են, որ նույն Հիտլերը Հոլոկոստից առաջ այդ հայտնի իր բարերն էր արտահանել, թե ով է հիմա հիշում հայերին։ Այդ իսկ պատճառով ցեղասպանության միջազգային ճանաչումը դա այն կարևոր ուղղություններից էր, որ միշտ եղել է մեր արտաքին քաղաքականության օրակարգում և շարունակում է մնալ մեր օրակարգում։ Պարոն Ավագյան, Թուրքիան մշտապես պաշտոնապես առաջ է տարել այն գիծը, որ պետք է այս հարցը քննարկվի ոչ թե խորհրդարաններում, այլ ստեղծվի մասնագիտական պատմաբանների ինչ-որ միջազգային մի խումբ, բացվեն արխիվները և այդ հարցով պետք է զբաղվեն միմիայն պատմաբանները։ Որն է մեր դիրքորոշումը այս հարցում։ Դեռևս Ֆրանսիայի նախագահ Կլեմանսոն ասում էր, եթե ինչ-որ մի խնդիր ուզում եք օրակարգից հանեք, ստեղծեք հանձնաժողով և փոխանցեք այդ խնդիրը այդ հանձնաժողովի քննարկմանը։ Եվ դրանով հարցը կփակվի։ 2005 թվականին, երբ որ Թուրքիայի խորհրդարանը ընդունեց այդ որոշումը, ընդ որում ինքը կոնսենսուսային որոշում էր եւ ընդդիմության եւ իշխանության միջև եւ մինչեւ հիմա է շարունակում էր, խնդիրը կանում էր նրան, որ Թուրքիան նոր ռազմավարությունը, որ որդեգրել էր, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը հանել քաղաքական դաշտից, փոխանձել պատմաբանների հանձնաժողովին, բացել արխիվները, այսպես ասած կոչ բացել արխիվներին, ուսումնասիրություն կատարել, որը պարզապես ինչին է ուղված, այսինքն ընդհանրապես այդ խնդիրը մոռացության տալ։ Սակայն ես ասեմ, որ նույնիսկ այդ ժամանակ շատերը քննադատեցին եւ նույն թուրք պատմաբաններից մի քանիսը հարցազրույցներ տվեցին, որոնցից մեկը երիտթուրքական կուսակցության պատմության եւ կառավարման շրջանի լավագույն մասնագետներից մեկը Շուկրյանը ողոլուն ասել էր, որ այնքան ճիշտ չի խնդիրը թողնել պատմաբաններին, որովհետև ի վերջո այդ իրադարձությունը ցեղասպանություն է, թե ոչ, դա որոշումը կայացնում են ոչ թե պատմաբանները, այլ քաղաքական գործիչները։ Եվ բացի դրանից այն իրականությունը, որ կա հայոց ցեղասպանության հետ, Թուրքիայի ռազմավարությունը կասկածի տակ դնել այդ փորձը, եթե նայենք իր պատմության Հանրապետության պատմության շրջանում, ասենք 1923 թվականից հիմնադրումից մինչև 1960-ական թվականներին Թուրքիայում կարծում են, որ այդ խնդիրը լուծված է։ Խնդիրը կայացել է, երբ որ արդեն օգտագործվել է հայկական հարցը, դարձել է միջազգային հարց և օգտագործել է մեծ տերությունների կողմից։ Հետագայում 70-ական թվականներին բանին ընդհանրապես մոռացության արգելված էր այդ խնդրի մասին խոսել։ 90-ական թվականներին սկսվեցին խոսել այդ խնդրի մասին, նույնիսկ աշխատություններ լույս տեսան, որտեղ այս կամ այն կերպ արձարծվում էր այդ խնդիրը։ Հետագայում այս շրջանում, երբ որ խոսքը գնում էր 100-ամյակի կապակցությամբ հայոց ցեղասպանության 100-ամյակի ցին, այդ ռազմավարությունը փոխվեց։ Արդարադատություն ու զարգացում կուսակցության կառավարման օրոք նախագահան այդ օրվա կապակցությամբ հանդես է գալիս ուղերձով ուղված հայ համայնքին, բայց այդ ուղերձում որ նայում եք, այդ ուղերձում խոսքը գնում է նրա մասին, որ մեղադրվում են հայերը, որ հայերն էին մեղավոր, որ այս իրադարձությունները տեղի ունեցավ, ընդ որում կասկածի տակ դնելով, թե դա ցեղասպանություն էր, թե ոչ։ Դուք որպես պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր բացառիկ հնարավորություն եք ունեցել ժամանակին աշխատել Օսմանյան կայսրության ժամանակաշրջանի արխիվային նյութերի հետ։ Ինչ նմուշների հետ եք աշխատել, որոշները նաև այստեղ եք բերել, ինչ են սրանք փոխանցում մեզ և ինչքանով կարող են օգնել միջազգային ճանաչման հարցում։ Հնարավորություն եմ ունեցել պաշտոնավորել երկու ժամանակաշրջան Ստամբուլում, որպես Հայաստանի մշտական ներկայացուցիչ Սեփական տնտեսական համագործակցության կազմակերպությունում։ Առաջին շրջանում Օսմանյան արխիվները գտնվում էին Սուլտան Ահմեդ համասում, ընթերցասրահը ավելի փոքր էր այն ժամանակ, տալիս էին այդպիսի մի բեջ, որ կամ ցնում եք որպես հետազոտող, թույլտվություն էին տալիս արխիվում աշխատելու։ Հիմա արդեն մեծ տարածք կա Քաղաթանեում, որտեղ Օսմանյան արխիվներն են գտնվում։ Մի երկու կարևոր առանձնատկություն նշեմ։ Օսմանյան արխիվները 70%-ով է իրանց հենց բնդամ 70%-ով է փաստաթղթերը թվայնացված։ Ինչ վերաբերվում է հատուկ կազմակերպության արխիվին կամ հատուկ կազմակերպությանը վերաբերող փաստաթղթերը, դա գտնվում են Անկարայում։ Անկարայում ընդ որում գլխավոր շտաբի արխիվում։ Գլխավոր շտաբի արխիվում աշխատելուց ձեզ չեն տալիս կատալոգ, որ դուք իմանաք ինչ փաստաթուղթ գոյություն ունի։
դուք տալիս եք թեման, իրանք են ընտրում եւ տալիս են փաստաթղթերը։ Այսինքն դուք չգիտեք ռեալ ինչ փաստաթղթեր կա այդ արխիվում։ Եվ բացի դրանից գոյություն ունի մի փաստել, որ Օսմանյան արխիվները ժամանակին բավականի մաքրման աշխատանքներ են կատարել։ Այսինքն շատ փաստաթղթեր հանվել են, ոչնչացվել են կամ տեղափոխվել են այլ տեղեր, ինչ ժխտողական քաղաքականության շրջանակներում։ Այո, ժխտողական քաղաքականության շրջանակներում։ Բացի դրանից նույնիսկ կարող եք Օսմանյան արխիվում, երբ որ վերցնում եք այդ կատալոգը, օրինակ, հետաքրքիր ձեզ փաստ ասեմ, Վանի նահանգապետություն ուղարկած գաղտնագրերը։ Այնտեղ դուք տեսնում եք, որ գաղտնագրերը 4228 բանա, դրանից հետո մեծ պրոբելա, այսինքն բաց է գալիս, եւ արդեն մյուս համարը 5000 քանիս է։ Այսինքն այդ ընթացքում եղած հերագրերը բան ինչի մասին է եղել, գաղտնագրերը ինչի մասին է եղել, այնտեղ չկա։ Երբ որ դիմում եք, իրանք ասում են, որ շատ նյութեր դեռևս թվայնացված չի։ Հասկանալի է։ Այստեղ մեկ բնօրինակ եմ տեսնում, սա ինչ փաստաթուղթ է։ Ինքը Վանի նահանգապետը Հյուսեյնը գրում է 1919 թվականի փաստաթուղթ է եւ ինքը դիմում է իշխանություններին եւ ասում է, որ Վանում ներկայադրությամբ Վանում եւ շրջակա գյուղերում գտնվում է 500 հոգի հայ։ Ես առաջարկում եմ իրանց տեղափոխել կղզիներից մեկը։ Եթե 24 ժամվա ընթացքում ինձ հրանք չտաք, ես կհամարեմ, որ դա հրանգ է եւ կիրականացնեմ դա։ Այսինքն փաստացիորեն սա քողարկված ոչնչացման փաստաթուղթ է եւ ասեմ շատ փաստաթղթեր, որ կա այդ շրջանը, նրանք ոչ թե ուղակի հրանգ է տրվում ոչնչացնել հայերին, սպանել, այլ քողարկված ձևով։ Այս փաստաթղթերը ինչ որ ձև կարող են մեզ օգնել միջազգային ճանաչման ճանապարհին։ Պատմական ուսումնասիրությունները դրանք նպաստում են։ Այսինքն ինչքան այս հարցը ուսումնասիրվի, դա նպաստում է միջազգային ճանաչման, այսինքն ոչ միայն ոչ թե ուղղակի, այլ պարզապես տարբեր երկրների հասարակությունը ծանոթացնելու իրականության հետ։ Սակայն ուղղակիորեն միջազգային ճանաչման գործընթացը ինքը ավելի շատ քաղաքական գործընթաց է։ Հայոց ցեղասպանության անժխտելու փաստը հայտնի է, եւ տարբեր երկրներ, որ չեն ընդունում ցեղասպանություն, չեն ճանաչում հայոց ցեղասպանությունը, չեն ճանաչում ոչ թե ելնելով պատմական իրականությունից, որ կասկածի տակ են լինում, որ դա տեղի ունեցել, այլ պարզապես ելնելով քաղաքական իրավիճակից Թուրքիայի հետ իրանց հարաբերությունների։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես եմ շատ շնորհակալ։